Բարի երեկո, հարգարժան հեռուստատի տողներ, եթերում փակագիծն է։ Այսօր հանգիստ ենք թողնելու և քաղաքականություն, և տնտեսական վայրի վերումներ, չենք շոշափելու սոցիալական բազմաշերտ խնդիրներ եւս։ Այսօր լույսից ու լուսավորից ենք խոսելու, այսօր մեր խոսակցության թեման ինտելեկտն է լինելու։ Խոսելու ենք մի քիչ հպարտությամբ և արդեն հասուն պատասխանատվությամբ։ Այսօր գիտելիքը և այն մեծամասշտաբ միջոցառումը, որ ծայր է առել Գյումրիում, հետաքրքրում է շատերին և բնականաբար պիտի արձագանք գտներ նաև մեր աշխատանքային խմբի մոտ։ Խորագիտակ մրցույթ փառատոն, ինչ որտեղ երբ ինտելեկտուալ խաղ և դպրոցահասակների և մեծահասակների համար։ Ինչպես ծնվեց այս գաղափարը, ինչպես այն գործ դարձավ, ինչ տվեց մեզ, միջև ուր է ձգվելու, ովքեր են կանգնած այս շարժման ակունքներում, այս և նմանատիպ հարցեր այսօր կշոշափենք հակագծի տաղավարում։ Սիրով ուզում եմ ներկայացնել իմ հյուրերին, համեցեք, Երվանդ Պետրոսյան, ինտելեկտուալ շարժման հիմնադիրներից է Գյումրիում և սենատոր թիմի ավակն է։ Բարև ձեզ, պարոն Պետրոսյան։ Հայկանուշ Հովանիսյանը իմ ամենակրտսեր սրուց ընկերն է, 20-րդ դպրոցի աշակերտուի է և մեր հայրենիք էսեի մրցույթի հաղթողն է, բարև Հայկանուշ։ Հանա Թադևոսյանին երևի արդեն շատ եք ճանաչում, Շիրակ ֆուտբոլային ակումբի մամլո խոսնակն է, և Արմեն Պետրոսյան, այս ինտելեկտուալ փառատոնի կոորդինատոր, խմբագիր, համակարգող, մի խոսքով ինտելեկտուալ հատվածը վստահված է Արմենի։ Բարի երեկո, հարգարժան ընկերներ, շնորհակալություն իմ հրավերը չմերժելու համար։ Եվ այսպես առաջին հարցը ուզում եմ ուղղել հենց Աննային։ Հետաքրքիր է ինձ այ ֆուտբոլ, հա, և ինտելեկտ։ Կա արդյոք ձեզ համար հայտնի, մեզ համար այնքան անծանոթ կապ այս երկուսի միջև։ Ինչպես ծնվեց այս գաղափարը, համեցեք։ Այո, ես ասեմ, որ այս երկու ֆուտբոլը և ինտելեկտուալ շարժումը կապող գաղափարը և կապող անձը դա Արման Սահակյանն է, որը ինքը ուսանողական տարիներին արդեն մասնակցել է գիտակների ակումբում և խաղացել է հենց պատահաբար երևի ծաղկաձորում հանգստի ժամանակ ուսանողական տարիներին խաղացել է Գյումրիի թիմից։ Եվ իսկ ինչ վերաբերվում է մեր հայրենի խորագիտակ մրցույթին, նրա մոտ այդ գաղափարը ծակեց ուղղակի մի առիթի ընթացքում նա հանդիպել էր Հարավկովկասյան երկաթուղի ներկայացուցիչների հետ, որոնք ասացին, որ ունեն այսպիսի գաղափար, որ գնացքով հնարավոր է ուղևորվել Հայաստանով շրջակայության, և նա որոշեց, որ այդ ուղևորությանը պետք է անպայման մասնակցեն Գյումրիի դպրոցականները, և որոշվեց կազմակերպել մեր հայրենի խորագիտակ մրցույթ փառատոնը, որը արդեն երկու ամիս էլ ինչ ընթացքի մեջ է, և մենք փորձեցինք այդ էպիսով նախ հասկանալ, թե ինչքանով են երեխաները այժմ հետաքրքրված խորագիտակ մրցույթ փառատոններով, և պարզեցինք, որ Գյումրիում բոլորը մոտ 8000 աշակերտ ցանկություն հայտնեց մասնակցել մեր փառատոնին։ Անշուշտ մրցույթի և հաջորդական փուլերի մասին ավելի հանգամանորեն կխոսենք։ Ես հարցս ուզում եմ պարոն Պետրոսյանին, դուք գտաք, թե ձեզ գտան, որ համատեղ մի գործունեություն ծավալվեց, ինչի արդյունքում այսօր մենք հավաքվել ենք այստեղ, համեցեք պարոն Պետրոսյան։ Առաջի հարցները ինձ համար շատ հետաքրքիր, ես կասեմ, որ ինտելեկտիվ սպորտ, հիշում եմ դեռևս փոքր ժամանակներից, երբ սպորտով էինք զբաղվում, հաջախում էինք հաջախակի, ես ունեի մի լավ մարզիչ, նա ռնցքամարտով էր զբաղվում, նա ասում էր գլխով խաղա, գլխով։ Հետո ես հասկացա այդ իմաստը, որ հիմա իրոք այս խաղը նաև սպորտ է, ինքը ուղեղի մրցույթ է, ուղեղամարտ է, և սպորտը և հենց ինտելեկտը այստեղ կարծես թե միաձուլվում են, որը տալիս է այս տիպի արդյունքներ, որ մենք հիմա տեսնում ենք շարժումը, զարգացումը քաղաքում։ Ինչ կապված է իմ մասնակցությանը, ես բազմաթիվ միջոցառումների, բազմաթիվ փառատոնների նաև մասնակից հեղինակ և խմբագիր եմ եղել, ինձ համար շատ հաճելի է, այն ինչ որ կատարվում է ավակ սերնդի, կրտսեր սերնդի համար, մենք պատրաստ ենք ներդնել մեր ուժերը, ունեցած կուտակած փորձը, գիտելիքները, պաշարը ամբողջությամբ մենք նվիրում ենք։ Համագործակցությունը
ենկանով էր պայմանորված կարող է կանխորոշված արդեն, որովհետև իմ ընկերներից շատերը հավանություն են տվել այս տիպի շարժմանը, եղել համահայկական բազմաթիվ փառատոններ, իսկ դպրոցականների համար մենք բոլորս մեր լուման ներդրեցինք, որպեսզի նորմալ կայանա, լավ լինեն։ Այսինքն առաջարկը եղավ Արման Սարգսյանի կողմից եւ Սահակյանի ներողություն Սահակյանի կողմից եւ ընդունեցիք սիրով առաջարկը։ Հետաքրքիր է, ինչ կարծիքի է պարոն Պետրոսյանը այս առնչությամբ, ընդհանրապես եղավ մի շրջան, որ կարծես Գյումրիում, եթե չասեմ անկում ապրեց, ամենայն դեպս հարաբերական անդոր էր ինտելեկտուալ դաշտում, հա, այ նորից ծաղկեց ինտելեկտը, համեցեք թե մեր վիճակներին բոլորս էլ ծանոթ ենք, թե Հայաստանը, թե Գյումրին ինչ վիճակում է, եւս մի անգամ չկերգնեմ։ Միշտ այս խաղի ակումբները սկզբից էլ ենթուզիազմի վրա էր, այսինքն հավաքվեցին, ասենք ես մի քիչ ավելի ուշ եմ եկել, այնտեղ Կարնիկ Սարգսյան, Մելիք Սարգսյան, Ավետիկ, անուններ կային, տղեկային, Նիկողոս Անարտուն ինձ հրավիրեց, թե արի քաղաքի ասենք քաղաքով տղեկը, հա, այդ հավաքվին, գնացի ծանոթացա, դուրս եկա, մնացի, ու այդ ժամանակ էլ ասենք հարց առաջացա հենց դպրոց երեխանցի հետ աշխատելու, մանավանդ երկրաշարժն էլ եղավ, ես 87-88-ին եղավ, 89-ից ասենք խնդիր կար էլ այդ գորշ իրավիճակների մեջ, ինչ որ լուսավոր բաներ փնտրել, երեխեքը հանգարտ չկորի, ուսումը հանգարտ չվերանա, բայց ես էլ տեսա մեն մարզաձևերից երևի ասենք դե տարածում չկա, բոլորը գիտեն շախմատ, ըմբշամարտ, ֆուտբոլ, այս խաղը, այս ձևը, ասեմ, սպորտը, ես Արմենն ասեց, առանց հովանավորի անհնար է, թե սկզբում մենք ենթուզիազմի վրա էինք, մեր միջոցներով, մեր կրվանի ծախսով, հիմնականում ասենք մրցում էր տալ կամ միջոր տեղ էր տալ ինչ-որ անպայման խնդիրները, դա ճիշտ է, քաղաքի ղեկավարությունից օգնում էին ինչ-որ չափով, մարդիկ կան, որ օգնում են, բայց ես ամուր հովանավորչություն անպայման պետք է, տալով մարավ էլ, ասենք դա փառատոնները կկազմակերպենք, ասենք գեներորտը հաշպայր, ասենք Ղարաբաղից թիմ է ելե եկել, այսինքն կար ցանկություն, պարզապես չկար այն հովանավորը, չկար կազմակերպիչը, որ առաջ մղեր, քաղաքացի կան մարդիկ, իրանց անունը չվարկաբեգեմ, կան որ իրանք ասենք իրանց հնարավորություն չափով օգնել են, օգնել են, բայց ավելի մեծ գումարներ էր պետք լարնացավալ, թե ինչ է պետք, ես մեկիշմել են առաջի հարցին անդրադառնալ էլի, երբ որ մարդը սպորտով զբաղվում է, ասենք թե պարաբին, ստեղ լավ մարզիչներ կկանչես, լրիվ գրաֆիկով սիրուն կաշխատիս, գելնի բոլորը հասնին նույն ուժի սպորտսմեններ են, բայց չեմպիոն տալու համար արդեն գլուխը պետք է աշխատի, իսկ ուղեղը մարզելու ձևերից մեկը նաև այս խաղն է, որ քեզի կստիպե քրքեր կարդալ, սպաղվել, ուղեղդ աշխատեցնել, ասենք հերոստատուս նայելով ուղեղը շատ չես աճեցնել, էլի։ Լավ, որպեսզի մեր կրտսեր ընկերուին շատ պարապ չնստի, մի հարց ուղեմ Հայկանուշին ու հետո մենք կշարունակենք մեր զրույցը։ Այ ինչպես ընդունեցիր այս առաջարկը, ոգևորությամբ, թե պարզապես շարադրություններ, հերթական շարադրությունը գրեցիր։ Դպրոցում տեղեկացրին, որ մրցույթ է տեղի ունենալու, առաջարկեցին մասնակցել, համաձայնեցի մի քանի դասընկերներիս հետ, մրցույթը հետաքրքիր էր իր ձևաչափով, ու մասնակցելուց եւս մեկ անգամ զգացի մրցակցության զգացումը, որը ամեն անգամ տարբեր կերպ է զգացվում։ Այ ասում ես հետաքրքիր էր իր ձևաչափով, ինչ էի նկատի ունես Հայկանուշ։ Այսինքն շատ մրցույթների ու օլիմպիադաների նման այն չուներ առաջին փուլ, դրանից հետո անցնում ենք երկրորդ փուլ, ուներ 3 փուլ, 3 փուլը իր հաղթողներով, յուրաքանչյուրը խրախուսվեցին, դրա համար կարծում եմ հյուրահատուկ հետաքրքիր էին կազմված, բնականաբար շատ ստիպում էին մտածել, հա, պահանջում էին եւ հստակ գիտելիքներ եւ տրամաբանություն։ Ես հետո պիտի խնդրեմ քեզ, եթե իհարկե հիշես մի փոքրիկ հատված, հա, վերարտադրենք քո գրած էսեից, իսկ մինչ այդ հարցս ուղեմ ընկերներին, այ գիտեք ինչն է ինձ հետաքրքիր, երևի աննան կարողանա պատասխանել, սովորաբար գործարարները իրենց միջոցները ներդրում են, ներդնում են միտեղ, որից շուտափույթ ակնկալիք ունեն։ Ինտելեկտը այն դաշտն է, որ լուրջ ներդրումներ է պահանջում եւ
հետո պիտի ճիշտ է շատ առատ վարձատրի, բայց այդ հետոն շատ հետո է գալու։ Ինչն էր, որ ստիպեց Արման Սահակյանին գնալու այդ քայլին։ Չէ՞ որ գործարարներ ունեն հստակ մտածողություն, հետապնդում են, չէ՞, իրենց շահույթը։ Հիմա հնարավոր չէր Գյումրիում թե կուզմի ինչ-որ բան, չգիտեմ, այս մասին երևի թուք իրազեք եք, տեղյակ եք, իրավունք ունեք պատասխանելու, թե չէ, համեցեք։ Պարոն Սահակյանը կարծում է, որ ցանկացած երկրի հաջողությունը կախված է մտաղ սերունդից, այսինքն դպրոցական երեխաներից, և ինչքանով օգտակար լինենք, օգնենք նրանց, որպիսի նրանք կարողանան լավ սովորել, որպիսի նրանք ինտելեկտուալ մեծանան, դրանով մենք կօգնենք, որպիսի մեր երկրի և կոնկրետ մեր քաղաքի, մեր Գյումրիի համար մենք փորձենք ավելի լավ բան անել, քան ինչ-որ մի փոքր ինչ-որ աշխատատեղ սարքել, որը այդքան էլ չի օգնի քաղաքին, իսկ երբ որ մեծանում է լավ սերունդ, մեծանում է կրթված ինտելեկտուալ սերունդ, նրանք կկարողանան օգնել և ոտքի կանգնեցնել մեր քաղաքը և ընդհանրապես Հայաստանը։ Լավ, ևս մեկ հարց տամ, իսկ ինչու հատկապես Գյումրիում եղավ այդ դաշտը, որտեղ պիտի ինտելեկտուալ շարժումը ծավալվեր։ Քանի որ մենք գիտենք, որ մայրաքաղաքում շատ կան նմանատիպ փառատոններ, անցկացնում են գրեթե 2-3 ամիսը մեկ նմանատիպ փառատոններ և բուհերի միջև և դպրոցների միջև, բայց նման ձևաչափով փառատոնը առաջի անգամ որոշեցինք անել Գյումրիի երեխաների համար, և կարծում եմ մեզ մոտ դա ստացվեց, քանի որ Գյումրիում այդքան էլ չեն հետաքրքիր միջոցառումներ կազմակերպվում երեխաների համար։ Համաձայն ես, Հայկանուշ, այսպես է, դու հենց այդ տարիքն ես ներկայացնում, քիչ են հետաքրքիր միջոցառումները։ Քիչ են, իսկ կազմակերպվածները զուտ դպրոցական առարկայական օլիմպիադաներն են։ Իսկ այս միջոցառումը քո հասակակիցներին հետաքրքրեց, ոգևորություն կա, կուզենայիք, որ շարունակվեր, էլ ինչ-որ բան լիներ։ Հա, ցածր դասարանցիների շատերն ասում են, որ կուզենային մասնակցել ու հույս ունեն, որ մրցույթը կգրի շարունակական բնույթ, իսկ ովքեր չեն մասնակցել, հետո են իմացել, շատ են ափսոսել, ունեն ծանոթներ։ Հա, հուսանք, որ այս բացը կլրացվի, այնպես չէ։ Իհարկե, մենք ցանկանում ենք, որպեսզի այս միջոցառումը լինի ոչ թե մի անգամ եղավ և վերջացավ, այլ շարունակական բնույթ կգրի և հաջորդ տարի նույնպես մենք կկազմակերպենք այսպես։ Լավ, պարոն Պետրոսյան, այն, որ այսպես մեր կառավարությունը արդեն որոշակի փաստողումից հետո թեքվել է դեպի գիտելիքը, թեքվել է դեպի դպրոց, տեսանելի է։ Քաղաքականությունը տեսանելի, բայց որ անհատները ևս վարակվել են դրական առումով այս մտածողությամբ, ուրախալի է, և չգիտեմ, իրոք այս կարծիքին եք դուք, համեցեք։ Այո, կառավարության առումով լավ է, ինչքան երբեք, շատ նորմալ է դա։ Ընդհանուր առմամբ պատմությունը, ինտելեկտուալ շարժումը Գյումրիում, կոնե ես հիշում եմ, որ դա 25 տարվա պատմություն ունի, և միանգամից տարանջատել առանցին խաղի տեսակներ, դա ես չեմ կարող, որովհետև խաղը, ինտելեկտը, զարգացումը, դա մի համալիր ամբողջական, դրա մեջ մտնում են տարբեր գործիքներ, ռազմավարություններ, նպատակներ, խնդիրներ ունի, և պետք է ավելի լայն մոտենալ, ինչ առումով, խոսքը տարիքային խմբերի ընդգրկվածության մասին է, տարբեր միջոցների, գործիքների, մեթոդների կիրառման մասին է, վաղուց և խորանարդ ինտելեկտուալ կենտրոնը ի սկզբանե նաև նոր ինտելեկտուալ ստեղծագործության կենտրոնը ունեցել են այդ տիպի մոտեցումներ, շատ լավ է, որ գտնվեցին այնպիսի մարդիկ, ովքեր շարունակում են այդ գործընթացը, օգնում, աջակցում են մեզ։ Իսկ պարոն Պետրոսյան, առաջարկը այդ շարժումը սկսելու, այս միջոցառումը ծավալելու, ինչ այսպես հաճելիորեն զարմացրեց ձեզ, անակնկալի բերեց, թե դուք սպասում էիք, որ անպայման գալու է։ Բնականաբար պետք է սպասել, անպայման կլինեն այնպիսի մարդիկ, ովքեր իրոք կհասկանան, կկարողանան կանգնել, զորակցել և վերջապես մտածել գալիք սերունդի մասին, երիտասարդների, պադանիների մասին, չէ՞ որ իրոք դրանք են կերելու մեր ապագան։ Կուզենաք արձագանքել այս արձարձված հարցերին, համեցեք։ Բան է, ուրեմն, ձեզ այն ժամանակ, որ դպրոցները կերտանք, անկախ վիճակից, համատարած խավար, սեղանի ներման, անկախ դպրոցական այդ կրթական սիստեմները անտատ փոխվան, դասատուներն է չէին հասցնել այդ գրքերը իրանք էլ կարդալ, սամարոդը կպարը չի դեմ հայերեն, ոնց այդ ոսկու այդ բնակդորը, բնակդոր ծուլածո, հա, ուրեմն զարմանալիորեն միշտ պես երեխեք կային դպրոցները, ասենք անկախ որևի իրավիճակից լավ երեխեք միշտ կային, այն ժամանակ որ ասենք այդ 11 դպրոցի այդ երեխ
այդ տղան չեմ կարողանում մոռանալ։ Արդակարգ ֆանտաստիկ հետաքրքիր մտածողության տեղ երեխա, դպրոցն ավարտեց, հետո տեսա սեղանիկի հետևը։ Կուկար, մեկ է, պետք է այս ժամանակները, այսինքն երևի տնտեսական ծանր վիճակները պետք է անցնեին, հետո հենց տնտեսությունը, հենց իրավիճակը կստիպեր, որ կհայտնվեն մարդիկ, որոնք հասկանան, որ ինչ ուզում է անենք, այն աջող սերունդն է կառավարելու այս երկիրը հետո։ Մենք մերձել ենք։ Հա։ Այդ տեսնում ես այդ կանոնի ինչպեսի ժամանակներ են եղել։ Այդ կանոնը եկել օրեղան, ինչ որտեղ խորանար նույն այդ մեր դագունքների ազդեցությունը կար երևելի, ասենք գնացինք դպրոցներն աշխատանք, այդ երեխան պարտադիր չէ հետո անպայման ինչ որտեղ երբ խաղա։ Ինքը այդ մեր շատ երեխեք մենք մի օր կտեսնենք տարբեր ոլորտներում, ասես արդեն լավ ես մտածում եմ, որ անշուշտ, ասես քո շրջապատում մեծահասակներից անընդհատ դժգոհություններ լսում ես այսօրվա ժամանակների մեր կյանքի մասին, ու ինձ հետաքրքիր է, ինչպես ես մտածում դու այս դժվարություններով հանդերձ, դու կարողանում ես սիրել քո հայրենիքը, կամ ինչ է քեզ համար հայրենասիրությունը, կամ գուցե այս միջոցառումը շարադրության թեման եւս մեկ առիթ էր, որ մտածեիր այս մասին։ Բնականաբար սիրում եմ հայրենիքս, այն բնակավայրը, իմ ծննդավայրը, ու ասում եմ, որ հիմի սերունդը փոքրինչ խնդիրներ ունի, կարծում եմ, որ կոնկրետ իմ քաղաքի օրինակով հիմա երիտասարդ սերունդը երկրաշարժի ժամանակ մեծացած սերունդն է, ու կարծում եմ, որ հիմա ինչ նրանք անում են, դա ավելին է, նրանք անում են իրենց ուժերի ներածին չափով, ու մեր սերունդի համար կասեմ, որ ես չգիտեմ, թե ավելի չափից շատ ինքնավստահություն թող չթվա, բայց կարծում եմ, մեր սերունդը շատ բան կարող է անել ու կանի հաստատ հայրենիքի համար։ Այո, հայրենիքի, ու մենք էլ մեր քաղաքի համար։ Այ ցեր էսեն ավարտում էր եւս մեկ թեմա, իմ քաղաքը, չէ՞, եթե չեմ սխալվում, ինչպիսին ես տեսնում քո քաղաքի ապագան։ Քաղաքը տեսել եմ կառուցված, տեսել եմ, որ բուժվել է երկրաշարժից հետո ոչ միայն քաղաքից ֆիզիկական վերքեր, այսինքն չկան այլևս ավերված կառույցներ, այլ բուժվել է նաեւ ժողովրդի հոգեբանության վերքերն ես սպիացել։ Իսկ ինտելեկտը որպես գույն տեսնում ես քո քաղաքում։ Այո, իհարկե, ու հպարտ եմ, որ ծնվել եմ ու մեծանում եմ մի քաղաքում, որը եղել է Հայաստանում ինտելեկտուալ շարժման սկզբնավորող տեղը։ Նույնիսկ այսպես ժամանակակից դարձվածք է ծնվել, եթե չեմ սխալվում, պարոն Պետրոսյան, հա, Գյումրին ինտելեկտի մայրաքաղաք է, թե մենք ենք մեզ այդպես, չգիտեմ։ Չէ, ես հիշում եմ այն ավելի մեզ համար լավ բարենպաստ ժամանակները, երբ Գյումրին ներկայացնում էր Հայաստանի Հանրապետությունը, հավաքական թիմը ինքն մենք ներկայացնում միջազգային ասպարեզում, դա եղել է Բուլղարիայում մենք խաղացել, Եվրոպայի առաջնություն եւ այլն, եւ այլն, լավ, այդ բարի ժամանակներ, ավելի մոտ ժամանակների կան, սենատոր թիմը, երբ որ գրավեց Հայաստանում առաջին թեզը, դա Երևանից թիմեր կային, որոնք պարտվեցին։ Ահա հերոստախաղի ժամանակ։ Հերոստախաղ կար Հայաստանում, մենք առաջ տեղն ընկանք, հենց սենատորներ թիմը, բայց չգիտես ինչու, հիմի անընդհատ առաջի տեղերը, առաջի 5 տեղը Երևանի թիմերն են։ Այնտեղը շարժումը ծլեց, ծաղկեց, բարգավաճեց, իսկ այդտեղ այսինքն դա չգիտես ինչու, գիտենք ինչու, գործոններ կան, իմ կարծիքով տարբեր են այդ գործոնները, խոսքը նաև ռուսերեն լեզվով ընդածող խաղերի հետ է կապված, խոսքը նաև ռուսական մտածողության հետ խաղի, որովհետև ինչ որտեղ երբ է հենց բուն ինքը ռուսական խաղը եւ ստեղծվել է հենց Ռուսաստանում, իսկ այս փառատոնը ցույց տվեց, որ այդ ամենը կարելի անել նաև հայերեն, դա մեծ ձեռքբերում էր, որ ամբողջությամբ փառատոնի ընթացքում միայն հայկական հարցեր հնչեցին, խոսքը եւ անադական առաջնության ժամանակ էր եւ բացի դրանից մտածում եմ նաեւ, որ սա յուրօրինակ մարզաձևում պիտի գտնվի խաղացողը, ինչքան էլ կարտացած, եթե չեմ սխալվում, այսպես է, ինչքան էլ ներում լինի մարտը, բայց այնուամենայնիվ ինչպես մարզիկը պիտի լինի սպորտային վիճակում, չէ՞, այնպես էլ այս խաղերի, դրա համար չգիտեմ, գուցե ես մտածում եմ որևէ առաջարկություն կամ որևէ, չգիտեմ, որոշում կլինի կառավարության կողմից, որ ինչպես շախմատը որպես պարտադիր առարկա մտավ տարական դասարաններում, հա, եւ ուսումնասիրում են, այնպես էլ տրամաբանություն կամ չգիտեմ որևէ փորձեր եղել են այդ տիպի Բայրոնի դպրոցի նաեւ, բայց պիտի որ ներքևից լինի առաջարկությունը, որ վերևիններն անդրադառնան, այ չեք մտածում այս մասին, որ չգիտես ինչու այդ արտահայտությունն անելու փոխարեն գիտենան, որ ծեղել են նարաջան այդպեսի
Պաստորեն, դուք առաջին քայլն արված է։ Ֆոտոն Վաժանի կողմից եղել են, մենք պարապմունքներ ենք անցկացրել, Մարջոսյան Սիրյանն է եղել, ես եմ անցկացրել, տղաներից եղել են շատերը, ովքեր հաջողել են դպրոցներ եւ անցկացրել են։ Հիմնականում դրանք եղել են ներդրումով, հիմնականում դրանք եղել են առանց վճարի։ Ինտելեկտը մենք մտածել ենք, որ կարելի է նաև այդ ձևի, բայց ժամանակները փոխվում են երևի, նույնիսկ տեխնիկական հնարավորությունները, համակարգիչ, պրոյեկտեր, դրանց վճարներ, ինտերնետ, ես չգիտեմ ինչ, բավականին արդեն խնդիրների առաջ է գալիս։ Պիտի խնդրենք էլի Աննային, որ հուշի իրենց այսպես ներշրջանում, որպեսզի մտածեն այս մասին, ինչ կարծիքի ես։ Իհարկե, կարծում եմ, որ մենք շատ հնարավորություններ կունենանք, որպեսզի հուշենք ղեկավարներին, որ կարելի է այսպիսի շախմատի նման այսպիսի մի առարկա մտցնել հանրակրթական դպրոցում, եւ կարծում եմ, որ դա բոլորի կողմից շատ լավ կնցում է։ Իհարկե։ Եվ պատկերացրեք, մենք այստեղ նստած ոչ թե կհիշենք մոտ անցյալը, որ ինչ փառավոր ժամանակներ են եղել, հա, Գյումրիում ինտելեկտուալ դաշտում, այլ կխոսենք մեր իրոք փառավոր ներկայից եւ համ տարբերակել մտածեցի, ասենք կհայտարարվի, ասենք քաղաքի առաջնությունում առաջին տեղին գաս թիմի տեղը բանակ չներ տա։ Կամ ասենք ինստիտուտ անվճար կնտում վեր թիմը, այնպես է դեսի դուք ինչ բում։ Իսկ Հայկանուշ, ինչ կարծիքի եք, սիրով կմասնակցեն ընկերները նմանատիպ դասերին, հետո դրանք տրամաբանության ինչ որ դասընթաց կարծում եմ, այո, կարծում ես, այո, կարծում ես, թե վստահաբար լավ անունից կասեմ, վստահաբար լավ, այ պիտի խնդրեմ, որպեսի հեռուստադիտողներին, չնայած համոզված եմ, որ Գյումրիի մեծ մասը ծանոթ է այս շարժմանը, այս միջոցառմանը, բայց նրանք, ովքեր չգիտեն եւ որպեսի կարողանան իրենք էլ մասնակցել մեր զրույցին, հիշեցնեմ, որ մենք ուղիղ եթերում ենք, կարող եք մեզ զանգահարել 51754 եւ 31754 հեռախոսահամարներով, եւ պիտի խնդրեմ Աննային, որ այսպես հնարավորինս մանրամասնորեն ներկայացնի, ինչ է այս մրցույթը, մինչև որ փուլն ենք հասել եւ հետ այսու ինչ է լինելու, համեցեք։ Այո, այս մրցույթը մենք սկսեցինք փետրվարի 7-ից, սկզբից սկսվեց ներդպրոցական փուլը, որտեղ մասնակցություն կարող էին ունենալ բոլոր ցանկացող աշակերտները, որտեղ նրանք գրում էին շարադրություններ մեր հայրենիք խորագրով։ Քանի հոգի մասնակցեց։ Մասնակցեց մոտ 8000 աշակերտ։ Սա արդեն շարժում է, չէ՞, պարոն Պետրոսյան, 8000 աշակերտ մասնակցում է, մտածում է, անկախ այն հանգամանքից, շահում է, չի շահում, ցանկություն կա։ Նորմալ։ 8000 հայտ մենք ընդունեցինք, որոնց ներդպրոցական փուլից հետո արդեն քաղաքային փուլին ընտրվեցին 8-800 երեխաներ, որոնք մասնակցեցին տեստային փուլի։ Տեստային ներողություն, իսկ այդ ընտրությունը ինչ կերպ եղավ։ Շարադրությունների 25 ուսուցիչներ ընտրվեցին, որոնք ստուգեցին այդ բոլոր 8000 շարադրությունները, որոնցից ընտրեցին 840 երեխայի, որոնց թույլ տվեց մասնակցել տեստային փուլին արդեն։ Տեստային փուլի հետ մեկտեղ եղավ նաև SN-երի մրցույթ, որտեղ Հայկուշիկը մասնակցեց, եւ SN-երի մրցույթում մենք ընտրեցինք մեր հայրենի խորագրող 12 երեխաներին, 12 լավագույններին, որոնք այնուհետև տեղում բոլորի աչքի առաջ գրեցին եւս մեկ խորագրով «Իմ քաղաքը Գյումրին» շարադրություն, եւ արդեն այնտեղ ընտրվեցին 3 լավագույնները։ Հայկուին ընտրվեց որպես լավագույն էսե գրողը, եւ հետաքրքիր, այ չեմ կարողանում հետաքրքրությունը զսպել, Հայկուի ինչով պարգեւատրվեցի։ Եթե իհարկե ուզում ես, ի՞նչ նետբուք։ Նետբուքն շնորհավորում ենք, թող ավելի մեծ լինեն կոմերցանակները, իսկ ամենամեծը լինի այն ոգևորությունը, որ դու ապրեցիր, մտածում եմ, եւ նաեւ մենք ես անկեղծորեն այսպես շատ ոգևորված եմ, որ մեր քաղաքում իրոք նմանատիպ շարժում է ծավալվել, որ մեր դպրոցականը այսօր կարող է ինչ-որ բանով հետաքրքրվել։ Այդպես է, պարոն Պետրոսյան։ Իհարկե, դա մի ոլորտ է, որտեղ կարելի է ընդունակությունները, ինտելեկտը երեխան ցուցաբերել, խոսքը նաև ոչ ֆորմալ տիպի մրցույթների մասին է, տեսեք, մենք ասում ենք օլիմպիատաններ կամ, չգիտեմ, ահադուկ մշակված նախարարության կողմից այս ֆորմատի մեջ, բայց ինտելեկտուալ խաղերը դրանք բազմաթիվ խաղերի համալիր է, որտեղ կարելի է տարաբնույթ մեթոդներով եւ այլնով որոշել երեխայի ակտիվությունը տեսնել։ Ոչ միշտ է, որ մեզ մոտ հաջողություն են ունենում լավ գերազանց սովորող երեխաները, պատահում է, որ սովորական ընտունակությունների տեր երեխան, բայց
բազմագիտակ լինելով, խորագիտակ լինելով ինքը կարողանում է լավ արդյունքներ ունենալ։ Սպան Պետրոսյան, որպես այսպես գյումրեցի, որ նայում է կողքից, օբյեկտիվ էր մրցույթի հաղթողների ընտրությունը։ Ես ինչ բան չտեսա բացի օբյեկտիվությունից, իհարկե բնականաբար։ Չէ, որովհետև մենք սովոր ենք, չի՞, ամեն ինչի տակ ինչ որ բան փնտրել։ Խմբագրական խորհուրդը որպես այդպիսին ես կասեի չի եղել, որովհետև հիմնականում եւ ամբողջությամբ ես եմ կազմել տարբեր սկզբնախորհուրդներից օգտվելով եւ բացարձակ խոսք չի եղել այդ հարցերին։ Այսինքն եթե լիներ դուք էիք անելու։ Այո, նույնիսկ մենք ավելի ընդացքում հետո խոշտակցելուց հետո մենք ավելի բարտացրեցինք մի քանի հարց, որպեսզի տարանջատվեին։ Իսկ ինչ սկզբունքով էիք ընտրել հարցերը։ Հիմնականում չէ, ամբողջությամբ հայագիտական էր, հայոց պատմություն, քաղաքանություն, աշխարհագրություն, առավել ինձ հետաքրքրում էին այն տեսահարցերը, որոնք ավելի դիդակտիկ էին եւ կարող էր երեխան տեսնել, կողմնորոշվել։ Բացի դրանից հարցաթերթիկը մշակված էր այն մանրամասնությամբ, որպեսզի հետագայում այդ թերթիկը երեխան կարող էր վերցնել որպես ուսուցողական իր համար, ինքը սովորեր տեսնել, թե նշանավոր հայերի մասին կա այնտեղ գրված, հայոց թագավորներ եւ այլն։ Լսենք հենց աշակերտից հետաքրքիր էին հարցերը։ Այո։ Իսկ այդ նմանատիպ հարցերի առնչվել է իր դպրոցում։ Հա, ինձ թվաց հարցերը ամբողջությամբ դպրոցական ծրագրից էին, ու հարցերը հետաքրքիր էին նրանով, որ իրենց մեջ պարունակում էին ուսուցողական բնույթի տարրեր, ու բացի զուտ հարց լինելուց նաև որոշ տեղեկություն էին տալիս։ Լավ, հետո Աննա ջան, շարունակեք։ Հետո արդեն տեստային փուլի արդյունքում մենք ընտրեցինք 152 երեխաներ, նախապես որոշված էր, որ կմասնակցեին 120-ը, բայց քանի որ երեխաների ոգևորությունը մեծ էր եւ նրանք բավական լավ գնահատականներ էին վաստակել, դրա համար պարոն Սահակյանը որոշեց, որ եւս 32 տեղ կավելացնենք եւ այժմ գնացքի փուլին արդեն կմասնակցեն 152 երեխա, իսկ երրորդ գերմրցանակով կստանա, կմասնակցեն արդեն հենց գնացքում կայանալիք մրցույթին, կմասնակցեն 12 լավագույնները, որոնք ունեն առավել վաստակած միավորներ, եւ տեղում կպատասխանեն 30 հարցի, եւ ով լավ կպատասխանին, արդեն կմեկնի Հունաստան։ Այդ գնացքի հատվածը շատ հետաքրքիր է, պիտի խնդրեմ հետո ավելի մանրամասը խոսել այդ մասին, իսկ պարոն Պետրոսյանին պիտի խնդրեմ, որ խոսի այս մարաթոնի մյուս հատվածի մասին, ինչ որտեղ երբ խաղի մասին, որ եւ դպրոցահասակների համար էր կազմակերպված եւ մեծահասակների, այդ ձեր երբեմնի ոգևորությունը նորից վերակտակ։ Անշուշտ, այս ընդեղ ընդմիացրես հարցի ուզեի ես էլ կողքից ավելնա։ Մեր այդ ագումպներում սպես միատ լավ տևիս կար, ամեն ինչի մասին մի քիչ, մի քիչի մասին ամեն ինչ, այսինքն այս խաղով տարվելով չպետք է մոռանա մարդ իրա հիմնական մասնագիտության մեջ խորանալ, գիտենա ամեն ինչ, իսկ ամեն ինչի մասին մի քիչ իմանալը չի խանգարում, օգնում է։ Այսինքն երբ որ խոսքը գնում է ծրագիրը դպրոցներ մտցնել կամ ընդհանրապես էլ դարձնել այսօր ինչ որ առաջնային բան, ոչ, շատ սա ուժեղ օգնող համակարգ է, հիմնականում օգնող համակարգ, մարդը լավ մասնագետ իարգնա առաջերտին, զարգացած մարդ, զարգացած մարդ ճիշտ քաղաքացի դառնալու համար։ Իսկ ինչ կմնա այդ մրցմանը, ճիշտ ասած անակնկալ էր ինձ համար։ Արմենը նույնիսկ մեր թեթև սուտ, ասենք որ զանգեց ինձ, մեր թեթև սուտ, ասի թե չէ, արդեն շուտվանից էս ինչ որ դժվար էր ցես տեղաշարժել։ Հա, դե ծանր կա։ Հա, բացից պարզապես հանդիպում է, հա, դե ես էլ հանդիպման համար էլ ռեստորանս էց, չէ, կենել գնաց ռեստորան, չտեսած կա ժողովուրդ, շատ լավ էր, այն առաջվա ոգևորությունն ինչ որ հետ կար նորից, այն ազարտը, այսպես այնօրքսեն ճիճումները մեջ սխացավ, ու կան մարդը, կան վարվրուն աշկեր, հատկապես երեխեքն էլ կային, ինքը շատ լավ բան ունի իր մեջ, էլ ասենք մրցումը, այդ կազմակերպել, այդ բոլորը հավաքել մետեղ, այդ ցանկությունն է պետք, ցանկությունն է դերը։ Հաջորդ անգամ որպեսի դուք մասնակցեք, էլի ինչ որ այլ մեթոդով դի հրավիրեն ձեզ։ Դե չէ, օրինակ հենց այդ օրը մասնակցելուց ասենք իմ համար պարզ դառավ, ասենք չպետք է դառնանք այս խաղի կաբզոնը, էլ ասենք ոչ միգի երկե։ Առաջի փուլում մենք հաղթող ենք, հա, երկրորդ փուլում արդեն հավասարվանք, երրորդ փուլում պարտվեցինք, այսինքն մեծացել ենք արդեն, ասենք այդ
Ասենք այս ժամանակ գոնե 12 հարցի դեմք խաղայր, ամբողջ ուժով գներ տրվեր, կխաղայր, եւ վերջացանք։ Նաուզում եմ, որ խոսեք այդ շարժման մասին, ուսուցիչներ էին ներգրաված, աշակերտներ էին ներգրաված, Բոլորը, ուրեմն կան մերեն ժամանակվա հայաստանյան առաջ փառատուններից, ցենք նոյեմբերանից ունենք ծանոթ թիմեր, նրանց էին տեղեկացրել Ղարաբաղից էին եկել, մեր սաղել, իշխոր մեր մանկությունը կար մեր աչքի առաջ, որտեղ տեսանք բոլոր հին ու նոր ծանոթներին, տեսանք, որ չի մարել, շատացել է, որտեղ մեր փառատուններին 15 թիմ հատպես այդ կարգի այդ քանակներն էլ երբեմն չէին լինում, իսկ այսօր այդ օրը շատ էր ու ինձ էմ լավ զգացի, պարզապես որպես նախկին սպորտսմեն չեմ սիրում պարտվել, ես գիտեմ, որ ես նույն թիմը, որ գնացինք նորից կպարտվեինք, ու դա մեր հաջողությունն է, հենց դրանում Երևի հանսատեսի կարգավիճակով կամ մենք ունենք պաշարժ, որը կարելի է հանդեղ ցուցադրել երեխաների հետ, հետաքրքիր ժամանց կազմակերպել, եթե հնարավորություն լինի ժամանակային առումով, բայց մասնակցությունը ամբողջ է։ Ասենք այն հվարդությունը կա, որ ասենք մեր շարժումը, մերը չէր դեթե, ռուսական էր շարժումը, մենք պարզապես տեղայնացրեցին Արմենիա, Կարնիգել, հետո էս մի քիչ ավելի ուշ չի մարել։ Այսինքն մեր ներդրումը կարը դեր, եթե այդտեղ կան շատ մարդ կար, այդ էր մեր հաղթանակը։ Թե չէ ասենք նստանք այդտեղ կրվանք խայդարակերնանք, ես լավ է։ Այնինչու եմ հարցնում, հետաքրքիր է, եթե մեր տարիքի մարդը կարող է ոգևորվել ինչ-որ բանից, ուրեմն ինչ կան ոգևորիչ դա կարող է լինել նոր զարգացող սերնդի համար։ Ամենա ոգևորիչ հենց այդ սերնդի վարվարուն աչքերն են։ Այո, իհարկե։ Տեսնես մալամանտել ադաճայել կա, այսինքն այն փոխադարձում է։ Բանը սերմացանի պես աբարաշ քարիչին գեց սերմերը, պարարթողի մեջ են գել ու լավ էլ աջ է տվել, այդ է էլի։ Այդ տեսնում ես այկամ ձեր սերունդի մասին ինչքան լավ խոսքեր հնչեցին, սա նաև պարտավորեցնող է, սպասում ես, հա, կիրակի օրը, որ պիտի մեկնես, բնականաբար ի՞նչ ակնկալիքներ ունես, առաջի դեղ պիտի լինի, համոզված եմ շատ լավ ժամանակ կանցկացնենք ու կընտրվի արժանին։ Հիմա ձեզ բացի այն, որ մեկ անգամ ևս ստիպված եղար քրքրել կրկեր, մտածել, քո այդ ներսի զգացողությունները թղթին հանձնել, այլ ինչ տվեց քեզ այս մրցույթ փառատոնը։ Մրցույթ փառատոնը տվեց նոր ընկերներ, կարծում եմ ամենակարևորներից մեկը։ Այսինքն ընկերացած։ Այո, ու իսկանեմ կմնանք լավ ընկերներ մրցույթի շրջանակներից։ Լավ, պարոն Պետրոսյան, ձեզ ինչ տվեց։ Ինձ ընդհանրապես գործընթացն է ավելի հետաքրքիր, ես լինելով արդեն կարելի ասել անցած սերնդի, հա, խաղացող։ Չէ, դու լավ ես։ Անընդհատ ես որոնումների մեջ եմ, ինչպես կարելի է կազմակերպել թիմ երեխաներից, ինչպես կարելի ավելի հաջողությամբ։ Ինչքան գիտեմ, սպորտում կա խաղացող մարզիչ, չէ՞ այդ արտահայտությունը, հիմա դուք չեք կարող։ Իհարկե, միանշանակ, ես Երևանի նման շուտ չեմ հանձնվում։ Իհարկե, պետք չի հանձնվել։ Չնայած անընդհատ ես տեսնում եմ, որ գալող սերունդը ավելի լավ ցուցանիշներ է ցուցաբերում։ Այս խոսքի վրա ես ուզում եմ հեռուստատիտողը վաղուց սպասում եմ, մեզ թող շատ չսպասի, միացնենք հեռախոսազանգը, զրուցենք հեռուստատիտողի հետ, հետո մենք կշարունակենք։ Բարև ձեզ, հարգարժան հեռուստատիտող։ Ալո։ Համեցեք, դուք եթերում եք։ Մենք ուզում ենք ճանաչենք մանդամասը գնացքով ճանապարհորդության համար։ Շատ լավ, շատ լավ։ Համեցեք Աննա ջան, գնացքով երբ է մեկնելու, ինչպես, մեկ անգամ ևս նշենք, ովքեր են մասնակցելու։ Այո, գնացքը ապրիլի 24-ին առավոտյան ժամը 8-ին Գյումրու կայարանում, մարտի 24-ին, ներողություն, հաստատ Աննա ապրիլի 24-ի հետ կապված մեծ միջոցառում եք նախատեսում, հա՞։ Մարտի 24-ին ժամը առավոտյան 8-ին Գյումրու կայարանից կմեկնի Գյումրի այրում ճանապարհով, առաջի կայարանը կլինի Սանահինում, և որտեղից արդեն այն ավտոբուսներ կգան և երեխաներին կտանեն պատմամշակութային կոթողների մոտ, որտեղ և կանցկացվի վերջնական, վերջին փուլ այս մրցույթի։ Այսինքն բացի մրցույթից նաև էքսկուրսիա է լինելու, էքսկուրսիա, իհարկե, հաղպած, Սանահին, Դսեղ,
օձուն էքսկուրսիա լինելու, էքսկուրսիան տևելու է մոտ 7 ժամ, այսինքն ավտոբուսներով երեխաները գնալու են տարբեր վայրեր, իրանք ունեն իրենց գիդերը, բոլորը, այո, և բացի դրանից միջև հասնելը Սանահին, դա մոտ 3 ժամ գնացքում, գնացքում կկազմակերպեն տարատեսակ խաղեր, որպեսզի երեխաները ուրախ ժամանց անցկացնեն։ Այսինքն և օգտակարը, և հաճելին համատեղում է, հա, պարոն Պետրոսյան։ Շատ լավ, ես նորությունները նաև իմացա, ինձ համար պատասխանատու եմ եղել ես կոնկրետ փուլի համար, բայց զգացվում է, որ արդեն բավականին լուրջ մշակված ռազմավարությունն է, խնդիրները, նպատակները դրված են, թե ինչպես կարելի հասնել ամբողջը, այո, իմ հայրենիքը, մեր հայրենիքը, որտեղ մենք կարող ենք ինչ որ բան սովորեցնել երեխաներին։ Ես ասեմ, որ մեզ կմիանան նաև բոլոր դպրոցի տնօրենները և նաև կրթության գիտության նախարար պարոն Արմեն Աշոտյանը, այնտեղ տեղում կլինի և կզրուցի երեխաների հետ։ Եվ արդեն հենց ինքը կտեսնի, որ այդ ամենը օգտակար է։ Գիտեիք դու դա։ Հա, լսել էի։ Լսել էի։ Իսկ հարցում ես, որ պիտի ուղես պարոն Աշոտյանին։ Կմտածեմ։ Կմտածես։ Դեր ժամանակ ունես։ Լավ, պարոն Պետրոսյանին պիտի խնդրեմ, օրինակ, չէիք ուզենա գնացքի փուլին մասնակցել, չոգևորվեցիք, պարոն Պետրոսյան։ Դե շատ ոգևորվեցի, ասեցեք ուսանողական տարիներին մենք մի գնացք ունենք։ Վերջին անգամ երբ եք գնացքն ստել։ Հա, այդ եմ ասում, էլի։ Այդ ուսանողական տարիներին այդ Երևան գնալուց այդ գնացքը 5:30-ի 4 ժամ ու կես էր գնում ստեղից Երևան, սկսենք ուրեմն մեծ քարք տեսնի, այնտեղ կկանգնեի, բայց այդ ժամանակը մեր վարյանի պես կթռներ, որովհետև հիմնականում կուրս երեկամ Երևանում սովորող լեգանցիներով կնստեինք, այնտեղ անեկդոտներ, երկեր, գիտարներ, եթե պես բդերնի համաձայն եմ, բայց որ ճամփին խաղ բդի խաղամ, չէ։ Ամեն ինչը լինում է, ոչ միայն խաղեր։ Երեք բար ուրախություն։ Ընդհանուր առմամբ ստեղծագործությունների մեջ կամ ասենք քաղաքականության մեջ կամ որ տրանսպորտային միջոցներին ինչ անուններ են տալիս, ուրախ կամ չգիտեմ տխուր եւ այլն եւ այլն, ես կանվանեի գնացքը խելացի գնացք, որը շատ բնորոշ է հենց շատ բարդավոր է սնող է պարոն Պետրոսյան, ինչին մի բան ընդրեք, խելացի գնացք բռավադնիկ չմտերն ինքը։ Լավ, լավ, այ անային էլի պիտի դիմեմ հարցով, իսկ այ միտում կա կամ մտածում եք, որ անկախ ամեն ինչից այս միջոցառումը, որ այսքան ոգևորություն է պարգևել մեզ գյումրեցիներիս, ամենայն դեպս իմ շրջապատում, իսկ ես քչերի հետ չէ, որ շփվում եմ, այս շարժումը իրոք անկեղծ ոգևորություն է առաջացրել, այ շարունակական պիտի լինի, որովհետև եթե ինչ-որ բան սկսվում է, ենթադրում է նաև զարգացում, այ կուզենայի, որ մենք իրոք տեսնեինք այդ զարգացումը։ Այդպիսի միտումներ իհարկե կան, բնականաբար, իհարկե մենք ցանկանում ենք, որպեսզի այն երեխաները, որոնք չեն մասնակցել կամ դեռ փոքր են, տարիքային սահմանափակումից ելնելով չեն մասնակցել, նույնպես կարողանան մասնակցել եւ կփորձենք ամեն տարի ուրախություն պարգևել երեխաներին եւ կազմակերպել նմանատիպ միջոցառումներ։ Դուք ինչ կասեք, պարոն Պետրոսյան, օրինակ ինչպիսին եք տեսնում այս միջոցառման զարգացումը, մտածել եք այս մասին։ Անպայման պետք է այս հանդիպումներից, նման տիպի մրցույթներ, խաղերից հետո արձագանքներ լինեն նաև այն կողմից, ովքեր պատասխանատու են, ասենք դպրոցի տնօրենները կամ կազմակերպությունների ղեկավարները, որտեղ մենք հաջույքով կարող ենք այցելել, համագործակցել եւ աշխատել։ Չմոռանաք, որ մենք ունենք հզոր պաշար, հստակ ուսումնական պլան, այլընտրանկային նաև դպրոցի գաղապար կա, որը արդեն մի քանի անգամ պնդեցրել ենք, աշխատեցրել ենք, ունենք լավ հզոր բանակ ինտելեկտուալ, Գարնիկ Սարգսյան, Արթուր Նիկողոսյան, Երվանդ Պետրոսյան, Մարդրոսյան, Սերգեյ մասին եք խոսում, ովքեր կարող են նաև մանկավարժական իրենց ներդրում ունենալ։ Պարոն Պետրոսյան, իսկ դուք ինչպիսին տեսնեիք այս միջոցառման զարգացումը, ասենք պարբերաբար կրկնվեր, թե ինչ-որ ձևով դիմագից փոխվեր։ Ճիշտ է, ես մի քիչ վերապարարում եմ մոդելում այդ հարցին, իմ համար ճիշտ մասնագետ, ճիշտ քաղաքացի դասիրակվելն է ավելի կարևոր։ Ես իմ մոտ վախ կա, որ ասենք այս էֆորան, այս ոգևորությունը կամ ասենք այս թեթև ստացվող գիտելիկը, դպես ասեմ, էլի, այնքան կարևորեն ծանր տկնաճան ստացվող գիտելիկը մոռացվի։ Իսկ այն չպետք մոռանանք, եթե դենի թողի այս զարգացումը պետք է տեսնի, այսինքն մի հատ հզոր, այսպես օգնական
ենթահամակարգ հիմնական գիտելիքները ավելի լավ յուրացնելու։ Իսկին եթե պետք է ասենք կենսաբանությունը, ասենք այդ դրոշը կենսաբանական թեկում է, այդ դեպքում այդտեղ խաղեր կհարցեր կկազմակերպեն խաղեր հատկապես այդ թեմաների վերաբերյալ, ասենք եթե ասենք մաթեմատիկայի թեկումով դրոշ է, իսկին ինչ որ բան է, որ երեխուն ստիպի իր մասնագիտությունը սիրի, այդ ուղղությամբ աջի, թե չէ սիկ հեշտ ստացվող գիտելիք է։ Համենայն դեպս միայն այն, որ պիտի կարդալ, պիտի ուսումնասիրել, պիտի պրպտել, էլի ստիպում է։ Հետո մարդը սրա միջոցով կարդալ է սովորում, Վաղամիսյան ինստիտուտում քննություններին ավելի շատ արագ է պատրաստվում։ Սիրում ես կարդալ, այո։ Բնական է, չէ՞։ Ես հասցեան քիչը կարտա սիրող մարդը մեկ օրվա կարտա, ով որ չի կարտացե կամ շատ։ Մենք էլ ենք ասում, սովորել կարտա, սովորել սովորել։ Հավանաբար մեջ նախատեսված է արդեն, կարելի է կիրառել, իհարկե։ Այսինքն գլխավորը զադենք էլի այդ իմաստով մեկի-մեկի պիտի օգնի։ Այո, բայց ոչ սիտ առնա գլխավորը։ Դասենք հերոստատի դողին ու կշարունակենք։ Ալո։ Ալո, բարևձեզ։ Բարևձեզ։ Ողջունում եմ ձեր այսօրվա հաղորդումը, ձեր հյուրերին։ Շնորհակալություն եմ շնորհակալություն հայտնել մեր հայրենի քորայրիտակը, որպես փառատոնի բոլոր կազմակերպիչներին, Խանգին Զարմասարյանին։ Շնորհակալություն եմ հայտնել բոլորիս։ Ես հանգանում եմ, որ նման երեք նախաձեռնությունը շարունակական Շնորհակալություն, այսինքն հերոստատիտողներն են միանում մեզ եւ ցանկանում եմ, որ այս փառատոնը շարունակական լինի ու նաեւ անվանումն է, չէ՞, պարտավոր է սա փառատոն, այսինքն մի միջոցառում չէր, որ սկսվեց ու երբ որ մենք ընտրում էինք մեր հայրենիք մրցույթ դնել անունը, թե ուղակի մեր հայրենիք խորհրդակով մի անգամ անցկացնել տնօրենների հետ, մենք բանակցում էին քաղաքին երկար եւ բոլորը որոշեցին, որ ավելի լավ կլինի մրցույթ փառատոն, քանի որ որպեսզի նա ավելի շարունակական լինի եւ մասնակցեն բոլորը, բոլոր ցանկացողները, ոչ մեկ դուրս չմնա մրցույթից։ Լավ, եւ այսպես պիտի խնդրեմ յուրաքանչյուրիդ որպես մեր հաղորդման ամփոփում դիմել հերոստատիտողներին, այս պահին ինչ եք մտածում անկեղծորեն, համեցեք պարոն Պետրոսյան։ Միանգամից ես Միանգամից դուք չեք ուզում։ Ուրախալի է նման նախաձեռնությունների։ Ես հուսով եմ, որ դա ինչ որ ավելի լավ գործի համար մեկնարկ կհանդիսանա, կշարունակվի։ Շատ խորանարդ ինտելեկտուալ կենտրոնը փառատոններ անցկացրել, ունի շարունակական բնույթ։ Պարզապես մասշտաբը, աշխարհագրությունը ընդգրկուն է, շատ լավ է։ Ես ողջունում եմ եւ ամբողջությամբ իմ մասնագիտական կարողություններով կնպաստեմ, որ այն շարունակական լինի։ Համեցեք, պարոն Պետրոս։ Հերթով չէ՞։ Տղամարդկանց տանք հերթը։ Դե բնականաբար այն ինչ բարի է, պետք է շարունակական լինի։ Սա ծառը բդուղներից պետք է ճանաչես։ Եթե ծառի բդուղները լավ երեխեքն են, հես օրնակ հույս չունեի, որ այդքան շատ մարդ կընկերվի, 150 երեխա, ասենք թիվ է էլի այսօրվա այս։ Սրանք արդեն հաղթողներն են, հաղթողներն են, բայց 8000 երեխա մասնակցել է։ Իհարկե։ Այդ շատ բարի բան է, այդ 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 ծառի պդուղներ, որոնով բարի բան է տվելու, այդ հանգարցի ինչ-որ ձևի, ասենք դեմ լինել, արգելափակել, ես չեմ պատկերացնում ուղղակի, անկախ նրանից ասենք հզոր մարդիկ կկանգնեն մեր կողքը, թե չէ, խորանարդ ինտելեկտուալ ակումբը արել է, անում է ու էլի կանի։ Օգնել գոնե չխանգարելով։ Հա, ասենք եթե չեն կրնաօգնել, գոնե չխանգարեն։ Ասենք շատ ուրախ կենենք, որ ասենք արդեն հա տարիք են կարող ինչ են գերել, եղնեին շատ ավելի լավ, ես հույս ունեմ, որ ասենք էգոսերուն ավելի լավ կկրնան, քանստե մենք ենք կրնացել ենք, գոնե ասենք առաջինը միշտ դժվար է, չէ՞։ Հետևից էգոին արդեն բացած ճամպակ ենք, ուրիշ կրնան ավելի լավ են։ Հաշյանի փոխարինողներ կան։ Հնարավոր որ արդեն կան մարդիկ, ովքեր իրոք թիկունք են կանգնած։ Հա, այդ էլ իր հերթին հույս ունեմ, որ բարի բանը մի շարունակվի, էլ ասենք գոնե լուսավոր պահեր էս մեր գործ կյանքում, ինչքան շատ դեմեն կան, լավ։ Ինչ կասես, Սայկան։ Ես կուզենայի շնորհակալությունս հայտնել կազմակերպիչներին ու բոլորիս ցանկանալ հաճելի շրջագայության ամսի 24-ին։ Ապրես, շնորհակալություն, համեցեք։ Ես էլ այսքան բարի խոսքերից հետո նախաձեռնող խմբի անունից կուզենամ վստահեցնել, որ մենք կփորձենք այսպիսի
միջոցառումներ ավելի հաճախ կազմակերպել և կոնկրետ այս միջոցառումը կապված դպրոցական երեխաների հետ դարձնել շարունակական և տեսնելով երեխաների ոգևորվածությունը և այդ վառվռուն աչքերը, կարծում եմ, որ մենք չենք կարող ոգի պարտավորենք շարունակական դարձնել այդպիսի միջոցառումները։ Շնորհակալություն, շնորհակալություն հարգարժան հյուրեր։ Շնորհակալություն ձեզ, նաև հարգարժան հեռուստատիտողներ, այս զրույցի ընթացքում ես ինձ այսպես բռնեցի այն մտքի վրա, որ մտածում եմ, թե ինչքան շատ, ինչքան քիչ բան է հարկավոր մարդուն ոգևորելու համար։ Եկավ մեկը և շատ էր ուզում տեսնել լուսավոր հայացքներ, շատ էր ուզում տեսնել լուսավոր միտք և գծեց լուսավոր հատիկը։ Հիմա մնում եմ մեզ շրջապատողներից ջրել այդ հատիկը, տեր կանգնել և անպայման մենք առատ բերքենք ունենալու։ Փակագիծներ եթերում այսօր ինտելեկտուալ փակագիծը, իսկ փակագծում բացվում են փակագծեր առայժմ։